Այսօր ես անում եմ իմ քայլը։ Ես անում եմ իմ քայլը այսօր։ Սա հույսի արկայծող ճանապարհ է։ Սա գրվող պատմություն է մի նոր։ Ես պարտվել եմ քանիցս։ Ու տեսել քմծիծաղը ստի։ Բայց իմ կամքը ամուր է քարիցել։ Իմ ոգին հանձնվել չգիտի։ Հայաստանի Հանրապետությունում սկսել է ժողովրդական թավշա ոչ բռնի հեղափոխություն։ Եվ մենակ չեմ, մենակ չեմ, մենակ չեմ,